Ասել ասողի ասում են, թե Նիկոլը 2026 թվականին նորից ընտրությունների կրելու է։ Այ մարդ նայես կը, զարմանաս կը, թե Նիկոլի հույսն ինչու վրա է, ում վրա է, էս իրա թիմն է, Սարուխանյան Կարեն, չգիտեմ, չկա, Էմմա Պալյան, որը բռնել պադիեզդի մուտքը փակել է, տուն է շինել, ու իրանց կառավարության թիմը անգամ չանդրադարձավ դրան։ Հասկնաք աբսուրդ ինչումն է, աղջիկը վերցրել է պադիեզդից, հասկնաք, որտեղ որ մարդիկ պիտի երկրաշարժի ժամանակ փախնին, վերցրել է փակել, տուն է շինել, ոչ մեկ ուշադրություն չդարձրավ սրան։ Դրա տեղը բռնին փակին Վարդան Ղուկասյանին, հա, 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 դու մեր թեմի անդեպ տարար։ Ո՞վ են։ Դավիթ Առուշանյան, էս եղավ, ինչքան ժամանակ, 6-7 ամիս է մարզպետ է։ Մի հատ էլ լուրջ ծրագրի մասին չլսեցինք, նկարվել, չգիտեմ, ծափ տալ, դիմավորել, ճամփել, լավ, լուրջ նուժել էս թիմը, սկան, զրո է։ Հասկացեք, ասենք, չեմ ուզել ոչ մեկին վիրավորեմ, բայց երբ որ դատարկություն կեղնի, դատարկության մեջ ինչքան կուզես միտք լից, ինքը դարտակ կմնա։ Ես Նիկոլ Փաշինյանի ընդդիմադիր եմ, դա, то есть, յար ընդդիմադիր եմ, հա, ու նաև ընդդիմությանն եմ ընդդիմադիր, որտեղ ընդդիմությունն է թույլ տվեց ամեն ինչը զարգանալու։ Բայց էլի կկրկնեմ, եթե ստեղ ձևավորեին խելացի միտք, իսկ փառք Աստծու, տվել ենք այդ միտքը, մենակ ես չեմ տվել, մարդիկ են տվել, եթե ձևավորեին միտքը, տնեին թուղթը Նիկոլի դեմը, Նիկոլը կյանքում չէր մերժել, հասկանար, որ դիք իր հաղթանակի դրոշակն էր։ Հիմա ես չեմ հասկնա, այս մարդիկ ինչու վրա են հույս դրել։ Էն 3200 տանիք նոր առանց տուն են խաբին, որ մինչև 2027 թիվը տուն պիտի տանք, այդ մարդկանցով։ Թե որ մարդկանց զաստավիտ կերեն անասունները մորթել, մորթի տեղը չէ, շտրաֆ կուտանք։ Ում վրա եք դուք հույս դրել։ Այն մարդկանց, ովքեր վախենան կտներից դուրս գան, որովհետև ամբողջ Հայաստանում թիվ 1 անվտանգային խնդիրը թափառող շունն է։ Ես պրոստը կուզեմ հասկանամ, ինչու վրա եք դուք հույս դրել, երկու հատ ճանապարհ եք շինել, որի տեղը պիտի շինեիք 12 հատը։ Թե ուղղակի հույս ունիք, որ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը վերջի պահին էլի պիտի վերակենդանանան ու գան, մգա կան այնպես, որ դուք ձեն տանիք։ Ձեր հույսը Սերժն է, ձեր հույսը Քոչարյանն է, ձեր հույսը ձեր թիմը չէ, ձեր հույսը գաղափարը չէ, ձեր հույսը սուտն է։ Սուտը, անմիջ դատարկությունը, սուտը կարևորը համեմված նախկիններով։ Էս է ձեր ապագան, պարոն Փաշինյան։ Ու 26 թվին որ քեզ կսեմ դու կընտրվիս, լուրջ կսեմ, դու մի խաբնվի։ Շիրակ։